առաջին քաշելու իշխանապողության ճանապարհային քարտեզ։ Այն ժամանակ թող մարդիկ խոսեն, այն ժամանակ թող մարդիկ քննարկեն, եւ կարծում եմ, եթե այսօր այս ձևաչափերում են խոսում, մի քիչ ավելի երևի թե մարդիկ հանգիստ են, բայց վստահ եմ մեր երրորդ համագումարից հետո շատ մարդիկ շատ անվստահ եւ անհանգիստ կլինեն։ Մենք դա ասում ենք այն պարզ պատճառով, որպեսզի եւ այն բոլորյալ կողմնակիցները, որոնց թվում է, որ Փաշինյանն ունի հսկայական գերակշիռ աջակցություն հասարակության կողմից, դա պետք է փլուզվի։ Եվ այն մարդիկ, ովքեր կարծում են, որ մեր կուսակցությունը մարդ կուսակցություն է եւ չունի հնարավորություն շատ ձայներ տանելու եւ շատ մեծ քաղաքական process-երի մեջ մտնելու համար, իրենց այդ կարծիքներն են ես փլուզելու եմ։ Եվ սեպտեմբեր ամսին մենք հանդիպելու ենք լրիվ ուրիշ իրավիճակում, սեպտեմբեր ամսվա վերջին ես ձեզ բոլորին կհրավիրեմ մեր կուսակցության երրորդ համագումարին, որտեղ մենք ընտրելու ենք նոր խորհուրդ, որովհետև մենք ունենք բազմաթիվ մարդիկ, ովքեր մեզ են միացել, մենք ունենք բազմաթիվ նոր կուսակցականներ, Երևանի եւ մարզերի տարբեր տեղերում մենք սկսել են միանալ եւ լսել մեր կարծիքները, եւ համագումարը կլինի հենց այն տեղը, որտեղ մենք բոլորս կկարողանանք հավաքվել։ Հույսով եմ մեզ չեն խոչընդոտի, հույսով եմ որևէ խնդիրներ չեն առաջացնի մեր առաջ եւ կապահովեն ժողովրդավարական իշխանության եւ ընդդիմության ձևավորման բոլոր գործընթացները։ Մենք գործելու ենք բացառապես Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքների շրջանակներում։ Որևէ արկածախնդրություն, որևէ հակապետական գործունեություն մեր կուսակցության հետ որևէ աղեշ չի կարող ունենալ, որևէ սադրանք, որևէ խնդիր։ Մենք գործում ենք լիարժեքորեն մեր հաստատված կանոնադրության եւ ծրագրի շուրջ։ Մեր ծրագիրը հաստատվել է դեռևս 2016 թվականին, որտեղ սևը սպիտակի վրա գրված է, որ ռեֆորմիստների կուսակցությունը դեմ է հեղափոխություններին։ Մենք միակ կուսակցությունն ենք Հայաստանում, որը դա ֆիքսած է եւ դա ասված է իր ծրագրի մեջ։ Հայաստանում չկա մի կուսակցություն, որ իր ծրագրում, որը հաստատված է արդարադատության նախարարության կողմից, ֆիքսված լինի, որ այս կուսակցությունը դեմ է գործելու հեղափոխությունների։ Այդ է պատճառը նաեւ, որ մենք այսօր ունենք այդ իրավունքը հանուն մեր գաղափարների եւ մեր կուսակցության ծրագրերի կազմակերպենք այն, ինչը որ մենք այսօր մտածում ենք, կազմակերպենք հզոր նոր ընդդիմադիր քաղաքական բևեռի ձևավորում Հայաստանի քաղաքական դաշտում։